Thank you. Այսօր մենք այստեղ ենք հավաքվել Եվրոպական միության ազգային մշակութային կազմակերպությունների անգլերենով ասում ենք ՈՒՂԻՂ հայաստանյան կլաստերի շնորհանդեսի առիթով. Today we are here to launch the European Union National Institute of Culture Armenian cluster, ՈՒՂԻԳ for short. Միջոցառման ընթացքում տեղի կունենա կլաստերի կանոնադրության ստորագրման արարողությունը. The ceremony today entails the signing of the ΟՒՂԻԳ charter. Տեղի կունենա ՈՒՆԻԿ-ի եւ Եվրամիության հայաստանյան ներկայացուցչության միջև համաձայնագրի ստորագրման արարողությունը. There will also be the signing ceremony of the ΟՒՆԻԿ Armenian cluster and the EU Memorandum of Understanding, որին հաջորդի համերգը, which will be followed by a concert, որը մեզ նվիրված է Բյուրականի արվեստի ակադեմիայի կողմից եւ որի ընթացքում կհնչեն եվրոպական կոմպոզիտորների երգերը. And this is a courtesy by the Burakan Arts Academy, and this concert is going to present compositions by European composers. Համերգից հետո լրատվամիջոցները հնարավորություն կունենան կարճ ճեպազրույց ունենալ ներկա ցանկացող տեսանների եւ բարձրաստիճան հյուրերի հետ. After the concert, the media representatives will have an opportunity to have short interviews and briefing with our guests and the representatives of EU member state embassies. Եվ որին կհաջորդի հյուրասիրությունը եւ շարունակենք շփվել արդեն ավելի ոչ ֆորմալ միջավայրում. And after that we will have a reception and we'll have an opportunity to interact in a less formal atmosphere. Ես մտածում եմ որ ոչ մի բան չթողեմ, մենակ մոռացա ներկայանալ. I was thinking, how would I make sure that I do not miss any information? And the only thing that I missed out is to present myself. Ես Նարեկ Թովմասյան եմ, Բրիտանական խորհրդի արվեստի ծրագրերի ղեկավար։ I'm Narek Tovmasyan. I'm the project manager at British Council for Arts and Cultural Events. Իսկ հիմա ես կխնդրեմ պարոն դեսպանին Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար դեսպան պարոն Պյոտր Սվիտարսկուն եւ Արևիկ Սայբեկյանին, Բրիտանական խորհրդի Հայաստանի մասնաճյուղի տնօրենին ողջույն եւ խոստովանեցի. And I would like now to ask His Excellency Ambassador of the EU to Armenia, Mr. Pyotr Svitarsky, and Director of the British Council of Armenia, Arevik Saribekyan, to make their opening remarks. Good evening, dear Excellencies, dear friends. It is a beautiful ceremony tonight. ΟՒΝΙԿ is coming to Armenia. ΟՒΝΙԿ is a global network. It exists in more than 100 states, and finally it has found its way to a very cultural nation, to the best environment for culture you can imagine, to Armenia. Բարև ձեզ, պարոնայք դեսպաններ, հարգելի հյուրեր, ուրախ եմ ողջունել այսօրվա միջոցառմանը, այսօր կարևոր միջոցառում է, որովհետև ՈՒՆԻԿ-ը լինելով համաշխարհային ցանց եւ կազմակերպություն, այսօր ներկայանալու է Հայաստանում, արդեն իսկ գոյություն ունենալով աշխարհի ավելի քան 100 երկրներում։ Եվ շատ նպաստավոր միջավայրում է ստեղծվում այս նոր նախաձեռնությունը, որովհետև Հայաստանը հանդես է գալիս որպես առավել մշակութային ազգ, պետություն եւ միջավայր։ The establishment of the national cluster in Armenia coincides with the European Year of Cultural Heritage, which is another symbolic coincidence. Այս կլաստերի հայաստանյան կլաստերի ձևավորումը եւ հիմնումը Հայաստանում տեղի է ունենում մշակութային ժառանգության եվրոպական տարվա շրջանակներում, ինչը եւս մի հետաքրքիր մշակութային իրողություն է եւ համընկնում է։ It coincides with the time when the European Union tries to make culture a very important element of its external relations. Այն տեղի ունենում է այնպիսի հետաքրքիր ժամանակաշրջանում, երբ Եվրամիությունը փորձում է իր արտաքին հարաբերությունների կարևորագույն մեխը դարձնել նաև մշակույթը։ Culture identity is foremost national. Cultures exist within the commonality of language, tradition, and history.
Մշակութային ինքնությունը առաջնայինորեն ազգային է, որովհետև այն գոյություն ունի մշակույթի, կրոնի, լեզվի եւ պատմության շրջանակներում։ But we Europeans, we are proud to have multiple identities, so we can combine our attachment to national cultural identity with the synergy of European values, which make us Europeans. Բայց մենք լինելով եվրոպացիներ հպարտանում ենք մեր բազմակի ինքնության իրողությամբ, որովհետև մենք ունենալով մեր ազգային ինքնությունը կարողանում ենք նաև սիներգիա ստեղծել մեր եվրոպական արժեքներով պայմանավորված ինքնության հետ։ European cultural identity is polymorphic, polyphonic, and polycentric. There is no single capital of European culture. Եվրոպական մշակութային ինքնությունը բազմաձև է, հնչյուն է եւ բազմատարր է եւ չկա մեկ կոնկրետ կենտրոն, որ կարելի է համարել եվրոպական մշակութային կենտրոն, այսինքն այստեղ մենք ունենք ռոտացիոն սկզբունք։ So I wanted to congratulate the embassies, ambassadors, and cultural institutes which will be signing this document, and I hope very much that it will result in new initiatives, new activities promoting the European culture identity in Europe, in addition to our national cultures. Ես ականում եմ շնորհավորել դեսպանատներին, դեսպաններին եւ մշակութային հաստատությունների ներկայացուցիչներին այս փաստաթղթի ստորագրման առթիվ եւ հուսով եմ, որ սա եւս մի հարթակ կհանդիսանա բերելու եվրոպական մշակույթը եւ եվրոպական ինքնությունը ներկայացնելու այստեղ իլրում են մեր առանձին եվրոպական ազգային ինքնությունները։ I wanted to thank all the friends from national embassies and cultural institutes involved in this initiative. Ես կցանկանայի շնորհակալությունս հայտնել եվրոպական անդամ պետությունների, դեսպանությունների, ներկայացուցիչների եւ մշակութային հաստատությունների ներկայացուցիչների, որոնք ներգրաված են այս նախաձեռնությունում։ The empty British city is misleading. They are not out. They are very much in the elite. Խնդրում եմ չշփոթվեք, որտեղ բրիտանական խորհուրդը դեռևս դուրս չի եկել եվրոպական կազմից եւ դեռ շատ առաջատար դերակատար է։ And I wanted to extend my personal thanks to Vardouhi Sarkisyan, the spiritus movens of this initiative. Եվ ես կցանկանայի անձամբ շնորհակալությունս հայտնել Վարդուհի Սարգսյանին, որը այս նախաձեռնության առաջ մղող եւ ոգեշնչող ուժն էր։ Thank you. Շնորհակալություն։ Your Excellencies, dear guests, welcome to this important event. Today we are launching the EU National Institutes of Culture Armenian Cluster. Դեսպաններ, հարգարժան դեսպաններ, տիկնայք եւ պարոնայք, հարգելի հյուրեր, շնորհակալություն այսօրվա ձեր ներկայության համար, որովհետեւ այսօր մենք մեկնարկում ենք ՅՈՒՆԻԿ-ի հայաստանյան կլաստերի բացումը։ The day is not just important because we are launching ՅՈՒՆԻԿ today. The day is important because the event itself highlights the importance of cultural relations. Եվ այսօրը կարևոր է ոչ միայն այն պատճառով, որ մենք ՅՈՒՆԻԿ-ի հայաստանյան կլաստերի հիմնումն ենք սրանով արձանագրում, այլ որովհետև այստեղ ընդգծվում է մշակույթի կարևորությունը մեր հարաբերություններում։ All the embassies, all the cultural center organizations have their own agendas, their own country agendas. However, in 2006, European organizations, EU member states have recognized the importance of joining efforts so that together we can have joint, bigger, bolder, and larger scale contribution to the cultural relations between EU and other countries. Թեև առանձին դեսպանությունները եւ առանձին պետությունները ունեն եւ առանձին ինստիտուտներն ու հաստատությունները ունեն իրենց սեփական օրակարգերը, այնուամենայնիվ 2016 թվականին Եվրամիության անդամ պետությունները ճանաչեցին մշակույթի կարևորությունը որպես միավորող ուժ եւ տարր, ինչի արդյունքում մենք կարող ենք ունենալ ավելի համարձակ եւ ավելի առաջանցիկ նախաձեռնություններ ու հարաբերություններ։ And the aim of ՅՈՒՆԻԿ is pretty much what is the aim of any cultural relations organization. We want to build trust, we want to connect people, and we want to do this through culture. ՅՈՒՆԻԿ հայաստանյան կլաստերի նպատակը մշակութային հարաբերություններով զբաղվող ցանկացած ինստիտուտի կամ հարստատության նպատակին է նման։ Մենք ցանկանում ենք ոգեշնչել վստահություն, մենք ուզում ենք մշակութային կապեր հաստատել եւ ցանկանում ենք այս արդյունքներին հասնել մշակույթի միջոցով։ So the 8 organizations and embassies in Armenia, and this is not an empty seat, I'm sitting here, are joining today
to launch the unique Armenia cluster, but there is interest from other embassies, from other European organizations, so our unique cluster is going to grow and be bigger in Armenia. 8 հիմնադիր անդամներից, պետք է նշեմ, որ այս աթոռը դատարկ չի, այստեղ ես եմ նստելու, միավորվել են ձևավորելու Հայաստանի յունիքի հայաստանյան հարթակը, եւ այնուամենայնիվ պետք է նշել, որ կան այլ դեսպանություններ եւ այլ մշակութային ինստիտուտներ, որոնք հետաքրքրված են այս հարթակին անդամակցելու. The unique agenda is big, but what we decided in Armenia with the 8 founding members is that our main priorities there will be 3 main priorities basically. Number 1 will be sharing the EU best practice information and exchanging and trying to support Armenian government and the Armenian cultural sector to learn more about the EU best practices. Unique հայաստանյան կլաստերը ունի բավականին հավակնոտ օրակարգ, այնուամենայնիվ մենք փորձել ենք առաջիկա ժամանակահատվածի համար թիրախավորել 3 հիմնասյուներ, 3 հիմնական ուղղություններ։ Առաջին ուղղությունը այն է, որ մենք բերենք Եվրամիության լավագույն փորձառությունը, լավագույն աշխատակարգերը եւ լավագույն փորձագիտական գիտելիքը ի աջակցություն Հայաստանի կառավարության մշակութային ոլորտի պատասխանատուների եւ հաստատությունների. The second priority is promoting cultural diversity, and as the ambassador already mentioned, Europe is diverse. It brings together a lot of cultural, interesting diversity, and so we want to promote that diversity, cultural diversity in Armenia, and also we want to promote diversity in culture, working with local cultural institutions. Երկրորդ առաջնահերթությունը մշակութային բազմազանության խթանումն է, եւ ինչպես արդեն պարոն դեսպանը նշեց, Եվրոպան բազմամշակութային է իր էությամբ, եւ մենք ցանկանում ենք Եվրամիության այս բազմամշակութային ինքնությունը բերել հանրահռչակել այստեղ, եւ նույն ժամանակ ցանկանում ենք մշակույթի մեջ խթանել բազմազանությունը, ներգրավելով բազմաթիվ տեղական մշակութային նախաձեռնությունների. And the third agenda of Unique Armenia will be supporting the strengthening of the cultural sector through supporting creative industry development. Եվ երրորդ առաջնահերթությունը Հայաստանում արվեստի եւ ստեղծարար ոլորտի ամրապնդումն ու հզորացումն է, ստեղծարար ոլորտի նախաձեռնությունների քաջալերման եւ իրավազորման միջոցով. In doing so, we want and we aim to work with EU delegation to support in delivering the EU cultural strategy. We want to work with the Armenian government to help with the defining of the cultural strategy for the country. And of course, we want to work with cultural sector to support skills development, but at the same time, to deliver through them our cultural policy. Այս նպատակին հետամուտ մենք ձգտում ենք համագործակցել Եվրամիության հետ, որպեսզի կարողանանք սատարել Հայաստանում մշակութային ռազմավարության ձևավորումը Եվրամիության փորձագիտության միջոցով, ցանկանում ենք համագործակցել հայաստանյան մշակութային ոլորտի պատասխանատուների հետ փորձելու սահմանել Հայաստանի մշակութային ռազմավարությունը եւ միևնույն ժամանակ խթանել հմտությունների ձևավորումը եւ ամրապնդումը ստեղծարար ոլորտներում, դրա միջոցով ապահովելով համապատասխան ռազմավարության պատշաճ կատարողականը. Thank you, and now we will move to the signing of our unique charter for Armenia, which will actually mean the official launch of the unique Armenia. Շնորհակալություն, իսկ հիմա մենք կացնենք ստորագրման արարողությանը եւ կստորագրենք Հայաստանի unique cluster-ի կանոնադրությունը, ինչը եւ կլինի դրա հիմնման պաշտոնական վավերագիրը. Step back. Կանոնադրությունը ստորագրում են Հայաստանում բրիտանական խորհրդի գրասենյակը, Գոթեի ինստիտուտը, Դանթե Ալիգերի ասոցիացիայի Երևանյան կոմիտեն, Հայաստանում Ֆրանսիայի, Շվեդիայի, Չեխիայի, Լեհաստանի եւ Բուլղարիայի դեսպանատները. The charter is being signed by British Council Armenia, Goethe Institute, Yerevan Committee of Dante Alighieri Associations, embassies of France, Czech Republic, Sweden, Poland, and Bulgaria in Armenia. Unique cluster-ի առաջին հիմնադրման տարին, այսինքն 18-19 թվականներին, կլաստերի նախագահությունը կստանձնի բրիտանական խորհրդի Հայաստանի մասնաճյուղը, իսկ փոխնախագահությունը Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատունը. Ինչը նշանակում է? The responsibilities for the 2018-2019
presidency of UNIC Armenia will be fulfilled by British Council, and the vice presidency will be led by the French embassy. Սա նշանակում է, որ հաջորդ տարին նախագահությունը ավտոմատ կանցնի փոխնախագահային այս տարվա, այսինքն Ֆրանսիայի դեսպանատանը, եւ համապատասխանաբար կընտրվի արդեն հաջորդ տարվա փոխնախագահը։ This means that next year, automatically, the French embassy will undertake the presidency for UNIC Armenia cluster, and the vice president or the entity for vice presidency will be elected. Thank you. Շնորհակալություն։ Thank you. And now, UNIC presidents already, and His Excellency Ambassador Piotr Spitalski will sign the Memorandum of Understanding between UNIC Armenia Cluster and the EU. Շնորհակալություն։ Thank you. Այժմ մենք ձեզ բոլորից կհրամցնենք, կարելի ասել, երաժշտական նվեր, որը մատուցվում է Բյուրական արվեստի ակադեմիայի կողմից։ And now we're all going to enjoy this music gift given to us by Burakan Arts Academy. Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի տաղանդաշատ երիտասարդ մեներկիչների կատարմամբ կհնչեն եվրոպական կոմպոզիտորների հայտնի արիաներ, հատուկ ձեզ համար, որը պես համար պատրաստել է Բյուրականի արվեստի ակադեմիան։ Famous areas by the European composers will be now performed by talented soloists from the National Academic Theatre of Opera and Ballet after Alexander Spendiaryan. Համերգից հետո մենք կունենանք արդեն ներքևում դասական երաժշտություն եւ հյուրասիրություն եւ նույնպես այդ ժամանակ մենք կխնդրենք բոլոր դեսպաններին, ովքեր որ ուզում են հարցազրույց ունենալ լրատվամիջոցների հետ, նույնպես իջնել ներքև համապատասխան անկյունում այդ հարցազրույց ունենալու համար պարոն դեսպան, պարոն Եվրամիության դեսպանի հետ, պարոն Սպիտալսկի հետ։ After this brief concert, we are going to enjoy some classical music and some refreshments downstairs. And I would like to invite all the ambassadors and also the media representatives for a briefing if they're interested in this opportunity, also to talk to the head of the EU delegation to Armenia. Այժմ բոլորով միասին կմբոշխրենք համերգը եւ կշարունակենք երեկոն։ Շնորհակալություն։ And now we will all enjoy the concert and we will enjoy the rest of the evening together. Thank you very much.
Oh
Recitar mentre presa dal delirio non so più quel che dico e quel che faccio eppure troppo sforzati sei tu forse tu sei pagliaccio vesti la giubba e la faccia infarina la gente paga per ridere
prega in vita rabbia di tutti l'iniquo treme io scerno per te mia vita per te mia vita affronterei io per gli altri ancora son re
Dear guests, thank you very much. Once again, we would like to extend our gratitude to Birakan Arts Academy in the person of Mr. Stepan Rostovyan and Sona Hovanesyan, who hosted us kindly here today. And the musicians. Այժմ կխնդրեմ դեսպաններին եւ լրատվամիջոցներին անցնել մեր մեդիա անկյուն, որտեղ նրանք ունենան ճեպազրույց, իսկ մենք բոլորով կվայելենք կրկին այլ դասական երաժշտություն եւ հյուրասիրություն։ Շնորհակալություն։ And now I would like to invite ambassadors and media representatives to our media center, where they would have a briefing opportunity, whereas the rest of us will enjoy some other classical music and some refreshments outside. Thank you. Thank you.
Չէ, ես չեմ կադրում։ Չգիտեմ այնտեղ հարցեր։ Հարգելի գործընկերներ, մենակ կխնդրեմ, որ դեսպանի նուվերի հարցերը լինեն բացառապես այս միջոցառման վերաբերյալ։ Ես կամերայում չմերեմ։ Բայց դուք թողեք մի 20-30 վայրկյան խոսի նոր քարտանից։ Հնարավոր չի։ 20-ից 30։ Եկեք չխանգարենք։ Կարող մոտենաք, ձեր ձայնը լավ։ Վրեժ, կասես ձայնը նորմալ։ Միկրոֆոնը ձեռք։ Նորմալ է։ Ձայնը Oh, the flags are coming. Ասեք դրոշներն են։ Ման չի մոտ երևի։ Չի երևում, եթե ուզում եք երևա, պետք է իրար հետևը դնեն։ They want the flag behind you. ոչինչ, լավ, ոչինչ, անհարթ է։ Շատ է գնացի, շատ է գնացի, Էլ չի գա, всё կանգնի։ Չինքը բաներից դուրս է։
They are asking you to be a bit. This is a very important initiative. The fact that cluster of national institutes, culture for the European Union states, it helps to create a new synergy effect. Better, in more energetic way, the European cultural identity in Armenia, but we will be able to expand the fields of cooperation and to intensify the cooperation between Armenia and the European Union countries. Եվ երբ ասում եմ սիներգիա կամ ջանքերի մեկտեղում, ես նկատի չունեմ միայն այն, որ մենք ավելի ակտիվ կերպով կկարողանանք հռչակել եվրոպական ինքնությունը մշակութային, այլ նաև կկարողանանք այս մշակութային հարաբերությունները օգտագործել ընդլայնելու մեր երկրների միջև համագործակցության շրջանակներն ու հնարավորությունները։ And we are already planning initiatives where we as the European Union would like to rely very much on the engagement of UNIC. Եվ մենք այս պահին նախագծում ենք որոշակի նախաձեռնություններ եւ ծրագրեր, որոնց շրջանակներում մեծապես կհիմնվենք UNIC-ի գործունեության վրա։ We hope very much that Armenian chapter, Armenian cluster of UNIC will be a success story and Armenia will become a regional hub for promoting the UNIC experience in other countries, in particular in South Caucasus. Մենք մեծապես հետաքրքրված ենք, որ UNIC-ի հայաստանյան կլաստերը հաջողի եւ որ այն դառնա կենտրոն շրջանի մասնավորապես։ So we are looking forward. The beginning is inspiring us with optimism. We have wonderful people like the British Council partners who took the lead, but other institutes who are in Armenia, like Alliance Française, Goethe Institute, or Dante Alighieri, and the embassies. They are committed to the goals, and we as the European Union, we will place the activities into the overall framework of external policies of the European Union. Մենք անհամբերությամբ սպասում ենք գործունեությանը, սկիզբը բավականին հուսադրող եւ լավատեսություն է ոգեշնչում, որովհետեւ մենք ունենք շատ լավ մարդիկ, մասնավորապես բրիտանական խորհուրդը, որը ստանձնել է առաջնորդի եւ առաջատարի դերը, այնուամենայնիվ կայ նաեւ այլ դերակատարներ Հայաստանում, Alliance Française, Dante Alighieri, Կոմիտեն, Goethe ինստիտուտը, ինչպես նաև դեսպանատները, եւ մենք հուսով ենք, որ մենք որպես Եվրամիություն կկարողանանք այս համագործակցությունը ձևավորել մեր ընդհանուր արտաքին քաղաքականության հարաբերությունների շրջանակում։ And Armenia is an excellent environment for this type of activity because Armenia is a country of high culture, of strong cultural traditions, and of very intensive cultural life. Every day there are events happening in Armenia, in Yerevan, and this is something what also serves for us as another motivation to make our contribution to the cultural life of Armenia. Մենք այս նախաձեռնությունը մեծապես կարևորում ենք հենց հայաստանյան էկոհամակարգում, որովհետև Հայաստանը շատ բարձր մշակույթ ունի, Հայաստանը ունի առաջանցիկ մշակութային ավանդույթներ եւ ունի շատ ակտիվ մշակութային կյանք, որովհետև այդպիսի օր չկա, որ ինչ-որ հետաքրքիր միջոցառում կամ մշակութային իրադարձություն տեղ չգտնի Հայաստանում, եւ կարծում եմ, որ մենք դրա շրջանակներում կկարողանանք մեր նպաստը բերել մշակութային հարաբերությունների խթանմանը։ Now UNIC should speak because we are in the background. Իսկ հիմա պետք է խոսի UNIC-ը, որովհետև մենք հետին պլանն ենք։ Տեսնում եմ ձեր հարցերը։ Մենակ ներկայացեք խնդրում եմ։ Առաջին եմ լրատվական կայքիցը նույնը նաև ձեզ հարցը վերաբերում է, այսինքն ինչ է տալիս այն հարցը։
Ինչպես ես արդեն նշեցի, բոլոր մեր կազմակերպությունները, որոնք միացել են ЮՆԻԿ Հայաստան կլաստերին, բնականաբար արդեն Հայաստանում իրականացնում են բավական մեծ գործունեություն մշակույթի ոլորտում, սակայն կար անհրաժեշտություն, որպեսզի մենք միավորենք մեր ջանքերը, որպեսզի կարողանանք ավելի մեծ, ավելի կայուն ինչ-որ գործունեություն ծավալենք և կարողանանք աջակցել թե Եվրամիությանը Հայաստանում մշակութային իր ծրագիրը իրականացնելու համ Հայաստանի կառավարությանը և աշխատելով բնականաբար նաև հայաստանյան մշակութային տարբեր կազմակերպությունների ներկայացուցիչների հետ կարողանանք աջակցել, կիսել Եվրամիության լավագույն օրինակը, կարողանանք աջակցել, որպեսզի ձևավորվի քաղաքականություն, որը օգուտ կբերի թե Եվրամիությանը և թե Հայաստանին, ավելի սերտ համագործակցություն կլինի։ Այո, բնականաբար, սա կլաստերը, որը ստեղծվել է իր գործունեությունը ծավալելու հնարավորինս երկար ժամանակահատվածում և մենք հույս ունենք, որ այլ դեսպանատներ, այլ կազմակերպություններ նույնպես կմիանան, նույնիսկ կազմակերպություններ, որոնք Հայաստանում չեն գործում, կարող են հեռակա միանալ, ինչու ենք սա կարևորում, որովհետև յուրաքանչյուր կազմակերպություն ունի իր հմտությունները, ունի որոշակի ոլորտում իր ձեռքբերումները և միավորվելով բնականաբար մենք կարող ենք ավելի ընդգրկուն, ավելի համապարփակ աջակցություն ցուցաբերել։ Սա մշակութային ոլորտում է, իսկ այլ ոլորտներում։ Մշակութային ոլորտն է, բայց ուզում եմ ասել, որ մշակույթ ասելով մենք չենք նկատի չունենք միայն արվեստը, մշակույթը շատ լայն հասկացողություն է, թե կրթական ծրագրերն են այստեղ մտնում, թե ցանկացած ազգային այլ երևույթներ, այսինքն մշակույթը շատ ավելի լայն սպեկտրում է իրենից ներկայացնում, այնպես որ մենք աշխատելու ենք հիմնականում մշակութային, կրթական ոլորտում և փորձելու ենք կիսել Եվրոպայի փորձը, համատեղ ծրագրեր իրականացնել և աջակցել հնարավորինս Եվրամիության և Հայաստանի մշակութային կապերի հաստատմանը։ Այլ հարցեր։ Հիմա կմոտենանք և ֆրանսիայի դեսպան։ Հիմա մենք րոպե կանչենք դեսպաններից մեկի։ Can I ask you one question? Just a few moments ago, Nicole Pashinyan announced that snap parliamentary elections are going to be on December. What's your opinion on behalf of the European Union about this? We are following the discussions. It's a sovereign decision by Armenian political forces to decide when they want to hold the snap elections. We as the European Union, we stay committed to support the conduct of the elections. Whatever they decide the dates, it's okay. Yes. Okay. Can you just one step there? Մենակ հարցերից առաջ խնդրում եմ ներկայանալ։ Հարց։ I will speak Franseren. Russiak will translate. Հայերեն։ Ով է տալիս հարց։ Ունեք Ներկայացրեք։ How do you think that the charter that was signed between European Union and Armenia just a few moments ago, how will it change the relationship between European Union and Armenia, and how can it affect the relationship between France and Armenia in cultural sphere? Alors, la culture est au centre de la diplomatie française, la culture est au centre de la construction européenne. Ֆրանսիայի Հանրապետության եւ ընդհանրապես արտաքին քաղաքականության կենտրոնում է մշակույթը առհասարակ Եվրամիության որդեգրած քաղաքականության հիմնարար ուղղություններից մեկն է։ Et donc il est très important que les relations entre l'Union européenne et l'Arménie se développent aussi dans le domaine de la culture. Եվ այս առումով մանավանդ կարևոր է, որպեսզի հարաբերությունները Եվրամիություն Հայաստան զարգանան միտված լինելով դեպի մշակույթը։ L'Arménie est membre de la grande famille des nations européennes. Հայաստանը մաս է կազմում եվրոպական մեծ այդ ընտանիքի։ Et les États de l'Union européenne sont très dynamiques à Yerevan, justement parce qu'on y rencontre un excellent public. Իսկ Եվրամիության ուրեմն անդամ պետությունները, որոնք այստեղ պաշտոնավարում են Հայաստանում են, մեծ հաճույքով, շատ դինամիկ գործունեություն են վարում եւ բոլորն էլ փաստում են, որ հիանալի հանրության հետ գործում։ L'Arménie est un pays de vieille histoire. Հայաստանը հինավուրց պատմություն ունեցող երկիր է։
avec un public très cultivé, շատ կիրթ ուրեմն ազգաբնակչությամբ, un public multilingue, բազմալեզու այդ թվում նաև ազգաբնակչությամբ, donc un public qui est très réceptif aux différentes cultures européennes. Այս առումով այն ստացվում է, որ եվրոպական մնացյալ մշակութային դրսևորումների նկատմամբ մեծ ընկալողականություն, ռեցեպտիվություն ցուցադրող ազգ է Հայաստանը։ Հարցեր։ Կարելի է թեմայից դուրս, բայց շատ կարևոր է ֆրանկոֆոնիայի հետ կապված, ինչպես է գնահատում կազմակերպումը ֆրանկոֆոնիայի։ La francophonie, Monsieur l'ambassadeur, la question concerne la francophonie, le sommet, votre évaluation. Alors la francophonie en Arménie témoigne d'une chose, c'est que l'Arménie est ouverte aux autres cultures. Ֆրանկոֆոնիան Հայաստանում վկայում է մի շատ կարևոր իրողության մասին։ Հետևյալը, Հայաստանը դռները բաց է, բացված է, ընկալելու, ընդունելու համար այլ մշակույթներ։ La francophonie doit beaucoup aux liens historiques entre la France et l'Arménie. Ֆրանկոֆոնիան շատ բանով է պարտական, ուրեմն Հայաստան եւ Ֆրանսիան կապող պատմական կապերին։ Mais la francophonie permet à l'Arménie de s'ouvrir sur le monde entier. Բայց ֆրանկոֆոնիան հնարավորություն է ընձեռում Հայաստանին բացվել ողջ աշխարհի առջև։ Parce que le français est l'une des deux langues parlées sur les 5 continents. Ինչու, որովհետև ֆրանսերենը 5 մայրցամաքների վրա օգտագործվող ուրեմն երկրորդ օտար լեզու։ Elle est parlée par 280 millions d'habitants, mais la zone francophone est la zone linguistique qui a la plus forte croissance démographique au monde. 240 միլիոն այսօր ֆրանկոֆոններ աշխարհում կան, բայց այդուհանդերձ ավելացնենք, որ ֆրանկոֆոն գոտին երկիր մոլորակի վրա գրանցում է այսօր ժողովրդագրական աճի ամենաբարձր տոկոսը։ Donc le français ouvre de nombreuses portes sur le monde. Ուրեմն ստացվում է այնպես, որ ֆրանսերենը դեպի աշխարհ շատ ու շատ դռներ է բացում։ Merci. Thank you aussi, Monsieur Ambassador. Merci. The next ambassador, please. It's like at the dentist, you know. Կարծես ատամնաբուժի մոտ լինի։ Հիմա Բուլղարիայի դեսպանը կխոսի, խնդրում եմ, էլի ձեր հարցերից առաջ ներկայացեք, որ մեկն է։ Ով հարց ունի։ No question? No question, maybe something that you would like to pass your message. Just to mention that we have very active cultural relations with Armenia. Պարզապես կցանկանայի նշել, որ մենք շատ ակտիվ մշակութային հարաբերություններ ունենք Հայաստանի հետ։ Bulgarians and Armenians, they share a lot. We have all great commonalities in the field of culture, of history, traditions and folklore. Բուլղարացիները եւ հայերը շատ ընդհանրություններ ունեն մշակութային, մենք ունենք շատ պատմական մշակութային ավանդությունների եւ նաեւ բանահյուսության ոլորտում ընդհանրություններ։ And it's a good basis for cooperation in the cultural sphere. Եվ սա շատ կարեւոր հիմք է հանդիսանում մշակութային ոլորտում համագործակցության համար։ So I believe that the participation in this unique cluster provides great opportunities, since Armenia is a very fruitful field for cooperation in this area. Եվ ես կարծում եմ, որ այս յունիքի հարթակում մեր համագործակցությունը բավականին կարևոր եւ հաջողված կլինի, որովհետեւ Հայաստանի հետ այս համագործակցության ոլորտում շատ բարենպաստ եւ բեղմնավոր աշխատանքի հիմքեր կան։ Armenia has rich and abundant cultural heritage. Հայաստանը ունի շատ առատ եւ շատ հարուստ մշակութային ժառանգություն։ So it can be a good vehicle, the cooperation in culture can be a good vehicle for Armenia to achieve and to promote the sustainable development, the creative industries, all these areas which are very important for the sustainable development. Հետևաբար այս մշակութային շրջանակը եւ հնարավորությունները կարող են լավ հիմք հանդիսանալ կայուն զարգացման եւ ստեղծարար արդյունաբերության եւ գործունեության ոլորտներում զարգացման համար։ So this is a platform for promoting culture, not only as a culture promotion, but also as a vehicle for sustainable development. For example, the cultural tourism, the cultural industries,
they can play a very important role in achieving economic growth, more employment for the people in Armenia. Այս հարթակը կարևոր է ոչ միայն այն իմաստով, որ այն օգնում է հանրահռչակել մշակույթը որպես մշակույթ եւ որպես այդպիսին, այլ կարևոր հարթակ է, որովհետեւ հնարավորություն է տալիս ակտիվացնել գործունեությունը ստեղծարար արդյունաբերությունների եւ այսպիսով տնտեսական աճի եւ կայուն զարգացման ապահովման համար։ Այսպիսով ապահովելով ավելի շատ աշխատատեղեր, մշակութային туриզմի եւ ստեղծարար արդյունաբերությունների այլ ձևերի մեջ մասնակցությամբ։ So for this reason we very much support the unique cluster, the establishment of the cluster in Armenia, and we are ready to participate in it. Այս իմաստով է, որ մենք մեծապես աջակցում ենք հայաստանյան յունիկի հայաստանյան հարթակի ստեղծումը եւ ակտիվորեն պատրաստ ենք մասնակցել դրանում։ Ambassador, how would you evaluate the collaboration, current situation of collaboration between Ինչպես կգնահատեք ներկա պահին Բուլղարիայի եւ Հայաստանի միջև համագործակցության մակարդակը։ I believe that we have already very dynamic relations in the cultural sphere, and in fact, the activities are based on the implementation of the program we have in the cultural area for cooperation, 3-year program. Կարծում եմ, որ այս պահին մենք արդեն ունենք բավականին լավ դինամիկ հարաբերություններ մշակութային ոլորտում եւ մեր մշակութային համագործակցությունը հիմնված է եռամյա գործողությունների մշակութային ոլորտի համագործակցության գործողությունների ծրագրի վրա։ This program was signed during the official visit of the state visit of our president, Mr. Roman Radev, in February this year. Roman Radevի մեր երկրի նախագահի պաշտոնական այցի շրջանակներում է ստորագրվել այս փաստաթուղթը այս տարվա փետրվարին։ So currently we have really important project in the cultural sphere under also the communication strategy of the foreign ministry, but also we, as far as I understand from our colleagues from Armenia, we currently or we very soon will have cultural days of Armenia in Bulgaria. Մենք շատ կարևոր ծրագիր ունենք այս պահին մշակութային ոլորտում, բացի դրանից մենք ունենք հաղորդակցության ռազմավարություն արտգործնախարարության հետ եւ ինչպես կարող եմ հասկանալ Հայաստանի արտգործնախարարի գործընկերներից առաջիկայում մենք պատրաստվում ենք Բուլղարիայում ունենալ Հայաստանի մշակույթի օրեր։ Okay, thank you very much. Շնորհակալություն։ Հիմա Իտալիայի դեսպանի խնդրեմ։ Շնորհակալություն. My Armenian stops there. Okay. But you pronounced it as if you were a native. So. Thank you. Maybe these are the talents of an excellent teacher that I have. Okay. That's why. What's the message and your impression from this from today's event? Impression is very positive. And if I'm here with all the other EU colleagues, it's because I attach a genuine priority to the initiative of UNIC and the message that all the European member states, together, shoulder to shoulder, together with the EU delegation and the Armenian authorities, we are doing our best to create bonds, to connect our respective countries. And culture is a unit of measurement of who we are. We know we are, you know who you are, and we are great countries with a big deal of positive legacy behind us. And we need to make the most of it and do as much as we can to put added value on the best of our cultural identities. Այն որ ես այսօր այստեղ եմ նշանակում է, որ ես իրական եւ ամենաանկեղծ հետաքրքրությունն ու շահագրգռությունը ունեմ հայաստանյան յունիկի հայաստանյան հարթակի կայացման գործում, որովհետեւ մենք այստեղ ենք որպես եվրոպական միության տարբեր անդամպետություններ եւ ուսուսի Եվրամիության պատվիրակության հետ համատեղ փորձում ենք ներկայանալ եւ համատեղ առաջ տանել մեր ընդհանուր մշակութային հարաբերությունների օրակարգը, որովհետեւ մշակույթը այն է, ինչ ենք մենք, այսինքն այն մեր ինքնության եւ լինելիության չափման միավորն է։ Ես գիտեմ ով եմ ես, դուք գիտեք ով եք դուք, եւ մենք այս մեր մշակութային ինքնության գիտակցությունը պիտի ծառայեցնենք ավելի սերտ կապերի հաստատմանը մեր երկրների միջև, որովհետեւ մենք բոլորս ունենք շատ հարուստ պատմություն եւ արժեքավոր մշակութային ժառանգություն։
what is your evaluation of Armenian-Italian relations as of now? July 30th and 31st last, we had here in Yerevan the first ever state visit of an Italian president of the Republic, and it was accompanied by the foreign minister. The fact that we had the state visit, it means that we were celebrating the peak of the bilateral relations. That's what the meaning of the state visit is. Անցյալ հուլիսի 30-ին եւ 31-ին տեղի ունեցավ առաջին պաշտոնական այցը Իտալիայի նախագահի Հայաստան եւ նրան ուղեկցում էր արտգործնախարարը։ Հենց այս պաշտոնական այցի իրողությունն էլ վկայում է այն մասին, որ մենք գտնվում ենք երկկողմ հարաբերությունների զարգացման գագաթնակետին։ I don't consider that visit a point of arrival, but another point of departure. So now we both have the responsibility to implement what was said and develop as much as possible the bilateral relations in every possible field, starting from culture. Այս այցը այնուամենայնիվ ես չեմ գնահատում որպես վերջնակետ կամ վերջնանպատակ, այլ ավելի շուտ մեկնակետ, որտեղից սկսած մենք պիտի փորձենք զարգացնել այն ամենը, ինչ խոստացել ենք իրականացնել դա եւ ել ավելի առաջ տանել մեր երկկողմ հարաբերությունները բոլոր ոլորտներում, այդ թվում նաեւ մշակույթի ոլորտում։ We can always do more and we can always do better. Մենք կարող ենք միշտ անել ավելին եւ կարող ենք միշտ ավելի լավ անել։ Are any major events envisaged in the near future to be organized by the embassy, be it in cultural field or any other field? If I can disclose you a secret just between you and me and the multitude of people that will listen to us at some point. Եթե կարելի է գաղտնիք բացեմ ձեր ու իմ միջև եւ այն բազմաթիվ մարդկանց, ովքեր ինչ որ պահի լսելու են ձեր հաղորդումը. On October 15th, we will launch the week of the Italian language in the world, and we will celebrate it even in here in Yerevan. Հոկտեմբերի 15-ին մենք մեկնարկում ենք իտալերենի որպես լեզու տոնակատարության շաբաթը ամբողջ աշխարհում եւ այն տոնելու ենք նաեւ այստեղ Երևանում. And since we are the country of Baroque, Rinascimento, but we're also a modern country, I thought out of the box and I invited a very well-known contemporary artist. He's a street artist and he will perform something completely original in Yerevan in those days. Եվ քանի որ մենք բարոկոյի եւ վերածննդի դարաշրջանի մշակույթ ենք, այնուամենայնիվ մենք նաեւ ժամանակակից մշակույթի կրողներ ենք, եւ ես փորձեցի մտածել սահմաններից դուրս եւ ես հրավիրելու եմ ժամանակակից արվեստագետի, որը փողոցային արվեստի կրող է, եւ մենք Երևանի փողոցներում բան ենք կազմակերպելու. He will create something on the perimeter, on the fences of the embassy, and don't ask me what, because he will invent it in that days. Եվ նա ինչ որ իր ստեղծագործությունը կկազմակերպի եւ կկառուցի դեսպանատան ցանկապատի ամբողջ պարագծով եւ մի հարցրեք ինձ թե ինչ է դա, որովհետեւ հենց այդ օրն է ինքը ստեղծելու, մտահղանալու եւ ստեղծելու։ And then we will have theater also. And then I'm working fiercely with your Minister of Culture on another big project, but that will be for the beginning of December. And so I can't tell you anything else. Մյուսը ձեր մշակույթի նախարարության հետ եմ համագործակցում մեկ այլ ծրագրի վրա ենք աշխատում, որը կլինի դեկտեմբերի սկզբին եւ կներեք ավելին բացահայտել այս պահին չեմ կարող. Thank you. Thank you. Thank you very much. Thank you. Oh, you're welcome. Thank you. My pleasure. I can translate from and into English. Sorry, no German. So we're Center? You're a guest here, so it's. So I came specially from Georgia for this very, very special event of the signing of UNIC Charter here. Ես հատուկ եկել եմ այստեղ Վրաստանից, որպեսզի ներկա գտնվեմ UNIC-ի կանոնադրության ստորագրության արարողությանը։ I'm Barbara Münchhausen, I'm the director of the Goethe Institute in Georgia. Ես Վրաստանում Goethe ինստիտուտի ղեկավարն եմ, Münchhausen տանուջ։ And in Georgia we've been working with UNIC for quite a few years. Եվ Վրաստանում մենք արդեն աշխատում ենք մի քանի տարի.
We just had a big day of languages in the Goethe Institute, a unique day of languages. Գյոթեի ինստիտուտում մենք վերջերս կազմակերպեցինք լեզուների օր, լեզուների եվրոպական օր։ So we're very excited that unique Armenia is now being established. Եվ որ մենք շատ ուրախ ենք, որ այստեղ արդեն բացվել է եւ հիմնվել է Unique-ի հայաստանյան մասնաճյուղը։ And I wish unique Armenia good luck, all the best, and of course to my colleague Natia. Եվ ես մեծ հաջողություններ եմ մաղթում հայաստանյան Unique-ին եւ իհարկե իմ գործընկեր Նադիային։ Yes, my name is Natia Micheladze Barsoliani. I am since 1 year here at the Goethe Centrum, and I'm very lucky to be here. And of course, this establishment of the unique cluster is very important because we have a very good experience also in Georgia with the unique cluster. More of projects were done, as my colleague Barbara told you, with the language days, but also in cultural projects. We have a huge project, a literature festival 5 or 4 years ago, and a video art festival also. So I hope we will do also in Armenia a lot of interesting projects and looking forward with our colleagues. Ես արդեն մի տարի այստեղ եմ եւ ես Գյոթե ինստիտուտի, հայաստանյան ինստիտուտի ղեկավարն եմ։ Շատ ուրախ եմ այս հնարավորության համար, որովհետեւ մենք Վրաստանում արդեն ունենք Unique հարթակը եւ ինչպես արդեն իմ գործընկեր Բարբարան ասաց, մենք արդեն բազմաթիվ միջոցառումներ ենք այնտեղ կազմակերպել, այդ թվում Եվրոպայի կներեք լեզուների օրեր եւ ես հուսով եմ, որ Unique-ը կկարողանա Հայաստանում նույնպես նմանօրինակ միջոցառումներ կազմակերպել, որովհետեւ 4-5 տարի առաջ օրինակ Վրաստանում մենք ունեցանք գրականության փառատոն, ունեցանք նաև վիդեո արտի կամ վիդեո արվեստի փառատոն եւ հուսով եմ, որ նմանատիպ միջոցառումներ այստեղ նույնպես կկազմակերպեն։ Thank you very much. Շնորհակալություն։ Եվ մեր վերջին ուրեմն արդեն Չեխիայի դեսպանը խնդրեմ։ Well, good evening. Anna Bajaka. No, please give it to me. Yeah. The glass. So that your footage glass goes to Anna. We should ensure a proper footage. Okay, good evening. I'm Czech Ambassador Petr Mikiska, and well, how is the procedure? It's about your questions, or should I say something? Just share your impressions from the event. Well, the event, my impressions are not important. You were here and you saw it. But certainly I loved the music, the performances, and especially the performance of a Czech piece. Բայց վստահաբար պետք է ասեմ, որ ինձ շատ դուր եկավ կատարումը, ավելին չեխ կոմպոզիտորի ստեղծագործության կատարումը։ So yes, it made us happy. Այո, շատ ուրախ ենք, գոհ ենք։ And well, I think that this signing ceremony is just confirming one thing. Ես կարծում եմ, որ այս ստորագրման արարողությունը եւս մեկ անգամ հաստատում է այն, որ that the European countries, the member states, EU member states, are becoming more active in the field of culture. Որ Եվրամիության անդամ պետությունները ավելի ակտիվանում են մշակույթի ոլորտում. And that we are working not only bilaterally or by ourselves, every member state, but that we are able to work together. Եվ մենք աշխատում ենք ոչ թե երկկողմ հարաբերությունների ձևաչափով, որպես առանձին պետություններ, այլ բոլորս միասին նույնպես կարող ենք համագործակցել։ And well, this opportunity to work together gives us possibility also to pick up our priorities, to show our strengths of every member state. Այս ընդհանուր ձևաչափով համագործակցությունը մեզ տալիս է հնարավորություն ընտրել մեր առանձին անդամ երկրների ուժեղ կողմերը եւ առաջնահերթությունները and to bring other member states and show us together in specific fields. Եվ մյուս անդամ պետություններին էլ համախմբել եւ դրսեւորել ինքներս մեզ կոնկրետ ոլորտներում. And the EU-Unique chapter is very open and very benevolent, so շատ կարևոր է եւ շատ բարենպաստ է, որովհետեւ այդ հնարավորությունը տալիս մեզ ի ցույց դնելու այն, ինչը ցանկանում ենք ի ցույց դնել։ So since now we will not only show our culture, not only our music, our movies, our design, for example, but even some other fields, some other spheres where we traditionally are not
were not present in Armenia. Այս հարթակը հնարավորություն տալիս մեզ ցույց դնել մեր մշակույթը ոչ միայն երաժշտության, ֆիլմերի կամ օրինակ դիզայնի իմաստով, այլ ներկայանալ նաև այնպիսի ոլորտներով, որոնցով ավանդաբար մենք Հայաստանում ներկայացված չենք եղել։ And we hope that this cooperation of all member states, not only members of UNIC, will bring also Armenian artists, Armenian cultural professionals to work together with us. Եվ ես հուսով եմ, որ այս յունիքի հարթակը հնարավորություն կտա ոչ միայն բերել այստեղ եվրոպական արվեստագետներին, այլ նաև ներգրավել հայաստանցի արվեստագետներին մեծ հետ համագործակցության մեջ։ So I was told that even before the opening of our embassy, some institutions were working together, European institutions were working together with Czech centers and Armenian partners. And from this cooperation, a lot of wonderful pieces of art came out. Եվ ինձ ասել են, որ նույնիսկ նախքան Հայաստանում դեսպանատան բացումը, հիմնումը բազմաթիվ մշակութային հաստատություններ Հայաստանից համագործակցել են չեխական հաստատությունների հետ, եւ դրա արդյունքում հիանալի արվեստի գործեր են ծնվել։ So with this institutionalized cooperation, well, we certainly hope for more. Իսկ այսպիսի ինստիտուցիոնալացված համագործակցությամբ մենք վստահաբար ավելի ակնկալիք ունենք։ Well, we just finished the days of Czechoslovakia and Czech cinema yesterday. Չեխոսլովակիայի եւ չեխական կինեմատոգրաֆի օրերը ավարտեցինք երեք։ We were presenting movies from 30s, 50s, 70s, 90s and today. Ներկայացնում ենք 50-ականից, 60-ականից, 70-ականից, 80-ականից, 90-ականից եւ այսօրվա ֆիլմեր։ Because, well, right now in October we are celebrating 100th anniversary of the foundation of Czechoslovakia. Որովհետև մենք տոնելու ենք Չեխոսլովակիայի հիմնման 100-ամյակը։ And in the framework of this anniversary, we will have an exhibition also, 15 of October. Եվ այս տարելիցի շրջանակներում հոկտեմբերի 15-ին մենք ունենալու ենք տոնակատարություն։ So we are invited to Yerevan State University. Եվ մեզ հրավիրել են ԵՊՀ։ And well, before the end of the year, well, there will be another movie. We are negotiating a concert also. Մինչև տարվա վերջը կլինի եւս մի ֆիլմի ցուցադրություն, մենք հիմա բանակցում ենք համերգի կազմակերպման շուրջ։ So yes, we are working. Այո, աշխատում ենք։ Thank you. Thank you. Ներողություն, բայց Գերմանիայի դեսպանը եկավ եւ ես հետո Last one. Hello. Վերջինը Գերմանիայի դեսպանը։ So, the German ambassador, will you please step to the left a little bit? I have to say something or it's a question? Ինչ-որ բան ասեմ, թե հարց կտակ։ At first, maybe a few Say words something. about unique and today's event. Because a bit to me, please, to the right. Well, I mean, Volta. Okay, so now before. it's good. Okay, good. You see, Germans are very flexible. No, it's very important, this initiative. You know, we have a number of embassies here. Այս նախաձեռնությունը շատ կարևոր է, որովհետև մի քանի դեսպանություններ կան այստեղ։ And each embassy tried to do something. Եվ դեսպանություններից յուրաքանչյուրը փորձում է ինչ-որ բան անել։ And Germany is in the lucky position that since last year we have a Goethe Center. Եվ Գերմանիայի դեսպանությունը շատ հաջող դիրքում է, որովհետև անցյալ տարվանից վեր մենք ունենք Գյոթեի կենտրոնը։ And so there are a lot of advantages to work together, to coordinate. Եվ բազմաթիվ հնարավորություններ կան համագործակցության եւ համակարգելու ջանքերը։ And to give the message to the public, there's also European culture, but there's a variety of European culture. Եվ այն ուղերձը հղել հանրությանը, որ այո, կա եվրոպական մշակույթ, բայց այդ եվրոպական մշակույթը բազմազան է։ I think this is the big charm of Europe, of the European Union. We have individual member states, independent in a way, but still we have the umbrella of the European Union. Ես կարծում եմ, որ Եվրամիության հմայքը հենց դա է, որ կան բազմաթիվ անդամ պետություններ, որոնք առանձին են եւ ինքնուրույն են, այնուամենայնիվ բոլորը միասին Եվրամիության հովանու ներքո են։ So there are a lot of projects we can do together. Very soon we have the European Film Festival will participate. This year I think was a special year with the European Union. We have the Heritage Days. So there's a lot of
things going on these days, and I think we'll continue next year. Շատ ակտիվ է մեր գործունեությունն ու համագործակցությունը, հատկապես Եվրամիության հովանու ներքո, որովհետև մենք ունենալու ենք առաջիկայում եվրոպական ֆիլմերի փառատոնը, այս տարի առանձնակի կարևոր էր, որովհետև մշակութային ժառանգության օրերն էին, այնպես որ բազմաթիվ համագործակցության ձևեր ունենք։ And I think it's important. I mean, we have, of course, the British Council for a long time, the Goethe Center last year. We have the French here, but also the other so-called smaller embassies that they have somehow a network to work together, and this will give a new momentum to it, I think. Այո, բրիտանական խորհուրդը կա, Գյոթե ինստիտուտը անցյալ տարվանից կա, ֆրանսիացիներն են ինչ-որ կերպ ներկայացված, բայց կարևոր է այս հարթակը, որտեղ հնարավորություն տալիս այլ ավելի փոքր դեսպանություններին ներգրավել եւ ինչ-որ շրջանակում կարողանալ համագործակցել։ Okay. Questions? Հարցեր? No. Thank you. Okay, sir. Thank you. Bye-bye. So your speech was so comprehensive. No question. Okay. You replied to your question. Շնորհակալություն Երեխեք, խնդրում յուրասիրությունից օգտվեք։ Ստուլոց։ Factor TV հարգելի հեռուստադիտողներ, շնորհակալություն մեր ուղիղ հեռարձակմանը հետևելու համար։ Մենք հիշեցնեմ գտնվում ենք Բյուրականում, Բյուրականի Գեղարվեստի ակադեմիայում, որտեղ քիչ առաջ տեղի ունեցավ Եվրամիության ազգային մշակութային կազմակերպությունների հայկական կլաստերի շնորհանդեսը։ Նշեմ, որ միջոցառման ընթացքում կնքվեց նոր համաձայնագիր Unique Armenia, այսինքն Unique Հայաստանի եւ Եվրամիության միջև ներկա էին Հայաստանի Հանրապետության նախագահի խորհրդական Հասմիկ Պողոսյանը, ներկա էին Իտալիայի, Չեխիայի, Գերմանիայի եւ Ֆրանսիայի արտակարգ եւ լիազոր դեսպանները Հայաստանում, նրանք ունեցան ելույթներ, բացման խոսքով հանդես եկավ նաեւ Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Պյոտր Սվիտասկին, մասնավորապես նա նշեց, որ սա շատ կարևոր իրադարձություն է Հայաստանի մշակութային կյանքի համար, ինչպես նաեւ Հայաստանի Եվրամիություն կապերի ամրապնդման եւ նոր հեռանկարների ստեղծման համար, քանի որ այս տարի Եվրամիությունը հայտարարել է եվրոպական մշակութային արժեքների պահպանման եվրոպական տարի եւ սա շատ կարեւոր իրադարձություն էր Հայաստանի Եվրամիություն կապը եւս մեկ անգամ շեշտելու եւ ամրապնդելու համար։ Այսքանն էր մեր ուղիղ հեռարձակումը, շնորհակալություն հետևելու համար, հաջողություն։ Հավեր Որտեղ մենք մեր սաղ ռեպորտաժները հավաքում ուղարկում ենք իրանց, էլի։ Մենք ուղիղ տվել ենք սաղ։ Թե երկուսը մի անգամ դրա վեր նկարից ոչ կարաց կորավ, ասեց չեք պահում ձայնը։